Ինձ շատ դժվար է մեղադրել անսկզբունքայնության մեջ հիմնավոր կերպով, իսկ անհիմն շատ բարդներում կարելի է մեղադրել, դա մեկ, երկրորդը։ Ստեղ սկզբունքայնության շեղման ընդհանրապես դրսևորում չկա մի քանի պատճառներով, արգելի գործընկերներ։ Ընդհանրապես ցանկացած մարդ, ով պետական ծառայության հետ որևէ առնչություն երբևէ ունի, կհասկանա, որ պետական ծառայության իմաստը եւ կայունության երաշխիքը դա հենց ծառայությունն է պետությանը եւ հայրենիքին։ Մեկ, երկրորդը, ես երբևէ որևէ առումով իմ սկզբունքներից չեմ շեղվել եւ երբեք չեմ շեղվելու։ Եթե որևէ մեկը դա կարող է դիտարկել շեղում, ես շատ մեծ հաճույքով կլսեմ բոլոր հիմնավորումները։ Պատասխան, շատ լավ, ես հասկացա, մայիսի 8-ին, ելույթի մասին է խոսքը, բացարձակ հակասություն չկա եւ ես անկեղծ ասած զարմանում եմ, որ այդտեղ հակասություններ են փնտրում մի պարզ պատճառով։ Ես ասել եմ երկու բան։ Առաջին, որ Նիկոլ Փաշինյանը ազնիվը ես իրան հարգում եմ, մայիսի 8-ին, չէ՞։ Բայց միաժամանակ ես ասել եմ, որ որևէ մեկը մեր հանրության մեջ Նիկոլ Փաշինյանին չի տեսել պետական կառավարման պրոցեսում, որովհետև Նիկոլ Փաշինյանի ամբողջ կենսագրությունը եղել է լրագրողական, հանրային, հասարակական եւ պարլամենտական գործունեության մեջ։ Հետևաբար պետական կառավարման մեջ վստահ եմ դուք էլ չեք տեսել, որևէ մեկը տեսել էր։ Ոչ, եվ ես երկրում մարդ չկա, որ տեսած լինի մի պարզ պատճառով, որովհետև Նիկոլ Փաշինյանը երբեք պետական պաշտոն չի զբաղեցրել, մի ընդհատի, որ խոսում եմ, Մհեր ջան։ Հետևաբար իհարկե, երբ որ որևէ մեկը երբեք չի տեսել պետական կառավարման մեջ մարդը ինչ հմտություններ է դրսևորում, բնականաբար դա ինքնին նշանակում է, որ պետական կառավարման հմտությունների բացակայություն։ Բայց հիմա դուք կասեք, բա այդ դեպքում ինչ փոխվեց այս 5 ամիսների ընթացքում։ Աստղիկ ջան, հեսա ներողություն, պատասխան, Ռոզանա ջան, կներես, խնդիրը հետևյալումն է, եւ ես իմ հարցազրույցում էլ ասացի, որ այս ամիսների ընթացքում մենք տեսանք, ես տեսա եւ համոզվեցի, որ նպատակները եւ ցանկությունները Նիկոլ Փաշինյանի ազնիվ են եւ իմ խորին համոզմամբ ուղված են պետության բարօրությանը։ Ավելին, ես եթերում էլ ասացի, որ այլ հարց է, թե դա փաստացիորեն ինչպես է իրագործվում, եւ ցանկացած մարդ, որ երկրի նկատմամբ, երկրի բարօրության նկատմամբ նախանձախնդիր է, պետք է օգնի, որպեսզի այդ բոլոր նպատակները իրագործվեն։ Այստեղ հակասություն, ես կարծում եմ, բացարձակ մտածածին կարող են լինել։ Ներողություն, Մհեր ջան, հիմա ձեր հարցին, որ դուք էլ ինչ չընդհատեք։ Ասում եմ, ինչու չեք սպասում, որպեսզի Նիկոլ Փաշինյանը դրսևորվեր, նոր դուք ասեք, թե ինչ եք մտածում։ Իսկ ինչ եք կարծում, արդյոք 5 ամիսը բավարար չի, որպեսզի դու հասկանաս նպատակների ազնվության մեջ առնվազն, ոչ թե 5 տարի սպասես, տեսնես այդ նպատակները ինչպես են իրագործվում, որովհետև, հարգելի Մհեր, դուք կարծում եմ ուշադիր եք նայել, կամ խորհուրդ կտամ նորից նայեք, որ ես իմ հարցազրույցի մեջ խոսել եմ նպատակների եւ սկզբունքների ազնվության մասին եւ հետո հաջորդ։ Հարգելիս, ես երբեք չեմ շտապում, տեսեք ձեր հարցադրման ձևակերպումը ինքնին հակասում է ելույթի բովանդակության անգամ, հարգելիս, ինչու, որովհետև եթե դուք մի անգամ լսեք իմ ելույթը, ոչ թե վերնագրերով մի անգամ միայն ծանոթ լինեք, դուք կհասկանաք, հիմա էլ վերցրեք նայեք, երեխեք ջան, որ խոսքը բացառապես վերաբերում է նրան, որ ազնիվ է իր նպատակների մեջ, ազնիվ է իր ցանկությունների մեջ, բայց պետական կառավարման փորձ չունի։ Ես նորից եմ ձեզ հարցնում, այ ժողովուրդ ջան, այո, դրա համար դեմ եմ քվեարկել, միանշան։ Պարոն Կոստանյան, չկա կուսակցություն հատկապես Սերժ Սարգսյանի մոտ։ Դուք հանգիստ եք նաև Սերժ Սարգսյանի դեմ մամուլը գրել։ Լսեք, գիտեք, մամուլը շատ բան է գրում, երեխեք ջան։ Սերժ Սարգսյանը
շատ հարգանքով անդունելին որոշումը եւ միշտ ինքը հարգանքով վերաբերում բոլորի որոշմանը եւ այդ մամուլում ինչ են գրում կամ ոնց են գրում դրանք 48-րդական հարցն է, ես չեմ կարող ներս։ Դուք ֆրակցիայում եք մնում եւ աջակցում եք Նիկոլ Փաշինյանին։ Նախ նորից ձեր հարցին պատասխանեմ։ Ինքը շատ հարգանքով վերաբերեց իմ որոշմանը։ Մեկ, երկրորդը, ինչ վերաբերում է ֆրակցիայի հետ հակասություն փնտրելուն, ես այստեղ էլ հակասություն չեմ տնում, մեկ պարզ պատճառով, որովհետև նույն օրը ֆրակցիան էլ հայտարարություն տարածեց, այդտեղ որտեղ հակասություն կա։ Պարոն Կոստանյան, դուք թիմից ներողություն եմ խնդրում, էլի։ Դուք հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն ֆրակցիան նույն օրը հայտարարություն տարածեց, այդտեղ որտեղ հակասություն կա։ Իսկ ինչ վերաբերում է, մի ընդհատեք, էլի խնդրում եմ, հիմա պատասխանում եմ ձեզ, էլի։ Ինչ վերաբերում է այդ ձեր ասացին, որ առանձնացվեցիք, առանձնացվելու խնդիր չէ, սահմանազատվեցիք, հարգելի Ռուզան, խնդիրը հետևա, ես թիմից ինձ հեռու չեմ պահել երբեք ու չեմ պահում, ուղղակի ես ուզում եմ դուք միշտապես հասկանաք մի կարևոր բան, ես կուսակցական չեմ, եւ կուսակցական չեմ եղել եւ չեմ լինելու երբեք, մի պարզ պատճառով, կուսակցական լինելու պարագայում դու կաշկանդված ես կուսակցական շահերով, կանոններով եւ կարգապահությամբ։ Ես երբեք չեմ եղել կուսակցական, հենց այն նկատառումից ելնելով, որ ես երբևէ ոչ կուսակցական, ոչ քաղաքական կաշկանդվածություն չունենամ իմ դիրքորոշումը արտահայտելու տեսակետից։ Իսկ ինչ վերաբերում է թիմի անդամ, ես եղել եմ թիմի անդամ եւ մնում եմ թիմի անդամ, հարգելի Ռուզաննա։ Այլ հարցեր կա՞։ Չէ՞ կարծում, որ թիկունքից հարված էր թիմի, երբ նշում են, որ պետք չէ դեկտեմբերին, դուք էլ հայտարարում եք Փաշինյանն ազնիվ է նպատակների մեջ։ Հարգելի, դուք կարծում եմ ամենասկզբից տեղ եք, որ ես խոսում եի, չէ՞։ Երբ հասկացաք, որ Փաշինյանն ազնիվ է։ Հարգելի, դուք ստեղ էիք ամենասկզբից, որ ես խոսում եի, հետեւաբար ես ամեն պատասխանները լսելուց հետո, եթե դուք այդ հարցը տալիս եք, ուրեմն դուք չեք լսել ես ինչ եմ պատասխանում։ Պարոն Կոստանյան, ես Պարոն Կոստանյան, ես Մաքի անդրեստիկով Փաշինյանը հայտարարում է, որ իմ երկիրը ավտորիտար երկիր է իրեն։ Եվ եթե դուք ասում եք, որ Փաշինյանը ազնիվ է, նշանակում է ավտորիտար երկրում դուք բարձր պաշտոններ եք զբաղեցրել։ Ո՞նց եք ասում, որ ազնիվ է։ Այդ Էդիկին Շարմազանով հարցրեք, ինքը կմեկնաբանի։ Այլ հարցեր։ Ձեր աշխատանք առաջարկվել է արդեն։ Այո, բարբրագի ցոսել է։ Արտասահմանում։ Ինչ աշխատանք, պարոն Կոստանյան, ներկային այդպիսի հայտարարության համար։ Իմ նկատմամբ։ Եթե հնարավոր է հարցին պատասխանել։ Գիտեք ինչ կա, ասենք ես բացառում, այլ ես այդ հարցը չեմ էլ մտածել երբևէ, որովհետև իմ նկատմամբ ոչ ճշում կարող է լինել երբևէ որևէ հարթության մեջ այդ թվում եւ ներառյալ։ Իսկ կարող է պաշտոն են խոստացել պարոն Կոստանյան։ Պարոն Կոստանյան, դուք իմ հարցին միջի։ Երեխեք ջան, խնդրում եմ լսեք, էլի, խնդրում եմ լսեք։ Հիմա ձեր հարցին եմ պատասխանում, ձեր ձայնը ամենաբարձրն է, ձեր հարցը հնարավոր չէ չլսել։ Էդի ձեր գործընկերներին հարցրեք։ Խնդիրը հետեւալն է, ես բազմից այս մասին խոսել եմ ագելինես։ Ես մի շարք անգամներ տարբեր տարիներում առաջարկություն եմ ստացել տարբեր երկրներում, տարբեր միջազգային կազմակերպություններում աշխատելու համար։ Հիմա այս փուլում եւս այդ առաջարկությունը ուժի մեջ է, եւ ես մինչեւ դեկտեմբերի 15-20 ամենաուշը պետք է արդեն իմ վերջնական դիրքորոշումը հայտնեմ, որտեղ այդ առաջարկությունը ես ստացել եմ եւ մտադիր եմ այդ առաջարկը։ Խոսքը հիմա ասեմ, խնդրում եմ լսեք։ Չէ, դիրքորոշումը դրա հետ կապ չունի, որովհետեւ խոսքը վերաբերում է Եվրամիության դատախազությանը, դատախազությունում աշխատանքի անցնելու, բայց մինչև դա, այսինքն տեսեք, Եվրամիության դատախազությունը սկսում է գործել 2020 թվականից, սկզբից, հունվարից, բայց 2019 թվականի սկզբներից սկսվում է արդեն այդ դատախազության կազմավորման աշխատանքի կառուցվածքային հարցերը, եւ որպեսզի դրան մասնակից լինես, դու արդեն պետքա առնվազն Եվրոպայի խորհրդում գլխավոր դատախազների միջազգային ասոցիացիայում ներգրաված լինես այդ գործընթացների մեջ, եւ հիմա այսինքն այդ առաջարկությունը իմ կողմից ընդունվել է, եւ ես արդեն իմ որոշումը մինչեւ դեկտեմբերի 15-20-ը արդեն վերջնականապես կհայտնեմ։ Այլ հարցեր։ Արարատ Միրզոյանի հետ հանդիպումը, մի վարքյան, Արարատ Միրզոյանի հետ հանդիպումը որքանով ազդեց ձեր դիրքորոշումների փոփոխության վրա։ Ես
18 անգամ այդ հարցին պատասխանել եմ, դուք 13-րդ անգամ եք հարցնում։ Ասել եք, թե ոչ, չէ՞ կար ժամանակ հետո դուք որոշակի դերակատարություն ստանձնեք նոր կառավարության կազմում, ընտրություններից հետո, եւ վերջո ասել եք, որ միշտ մնալու եք Նիկոլ Փաշինյանի կողքին։ Ահա, տեսեք, հարգելիներս։ Հարգելի Ռուզաննա, լավ հարց եք տալիս, ես դեզ ասեմ։ Հարգելի գործընկերն, այ տեսեք, ես ուզում եմ, որ դուք նաեւ ոչ թե զուտ ձևական, այլ բովանդակային առումով պատկերացնեք նա եւ ես վստահեցնում եմ, որ որևէ մեկը ողջամտորեն չի կարող դա հակասական դիտել։ Ինչու՞։ Որովհետեւ խոսքը վերաբերում է հետեւյալին։ Մենք ունենք երկրի ղեկավար։ Եթե երկրի ղեկավարը ինչ որ հարցում ձախողեց, դուք էլ եք ձախողելու, ես էլ, բոլորս, չէ՞, դա ակսիոմա է, դա այսինքն անգամ քննարկման առարկա չէ, այսինքն ստեղ երբ որ երկրի ղեկավարը կամ կառավարությունը ձախողեց, չի ձախողում մենակ Նիկոլ Փաշինյանը կամ իր կառավարությունը, ձախողում է ամբողջ պետությունը։ Հետևաբար արդյոք ողջամիտ չի, որ յուրաքանչյուրս ամեն մեկը մեր մասնագիտական հարթության մակարդակով, ամեն մեկը մեր գիտելիքների մակարդակով փորձենք ինչ-որ բանով օգնել։ Այ հիմա շատերը կարան ասեն, բայ մյուսները քննադատում են, ես ձեզ հավաստիացնում եմ, որ այդ քննադատողները եւս օգնում են այդ կառավարությանը։ Որովհետեւ եթե կառավարությունը չքննադատես, որ կառավարությունը չքննադատես, իր այդ կառավարությունը դատապարտված է ձախողման։ Հետևաբար քննադատողները եւս, ընդդիմությունը եւս շատ կարևոր օժանդակություն է ցուցաբերում այսօրվա կառավարությանը, եւ նախկին կառավարությանն էին ցուցաբերում օժանդակություն քննադատություններով։ Հետևաբար իմ ամբողջ ասելիքը եւ տրամաբանությունը պայմանավորված է հետեւյալով. այս երկիրը մեր երկիրն է, ոչ Նիկոլ Փաշինյանի երկիրն է, ոչ Սերժ Սարգսյանի երկիրն է, ոչ էլ Քոչարյան Ռոբերտի, ոչ էլ Լևոն Տեր-Պետրոսյանի երկիրն է։ այս երկիրը մեր երկիրն է, եւ եթե որևէ կառավարություն ձախողեց, ձախողելու ես դու, Ռուզաննա ջան, ձախողելու ես քո ընտանիքը, ձախողելու է իմ ընտանիքը, բոլորս ենք ձախողելու։ Ուզում ենք դա, թե չենք ուզում։ Հիմա եւ երկրորդ հարցը, սխալ բան եմ ասում, թե ճիշտ, ժողովուրդ։ Ներողություն, հիմա ասեմ, կներես Ռուզաննա ջան, հետեւյալ ձեւ, ես ասել եմ, որ ես պատրաստ եմ ցանկացած դեպքում, ցանկացած ֆորմատով օժանդակել կառավարությանը եւ Նիկոլ Փաշինյանին, ու ասել եմ հատուկ իր նպատակները, իր սկզբունքները եւ իր ուղղությունը ազնիվ։ Եվ քանի դեռ այդ ամեն ինչը ազնիվ է, ես ամբողջ ծավալով կօժանդակեմ։ Ընդ որում կապ չունի, երկրի ներսում կլինեմ, թե երկրից դուրս։ Դա էլ է։ Որևէ պաշտոնի դեպքում եմ ասում, շնորհակալություն, իմ ասել շատ։ Նիկոլ Փաշինյան նախին ժողովրդից ձեր ասել էր, որ դուք կամ կիլոմետրերով հեռու եք իրավաբանությունից, Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի։ Նիկոլ Փաշինյանին հարցրեք։ Չէ, ասել էր, կամ դուք կիլոմետրերով հեռու եք իրավաբանությունից, կամ զբաղված եք քրեական գործերը կոչկելով ու պարտակելով, եւ բեջուրա էր անվանել ձեր իրավաբանությունը։ Դուք այս հարցը իրավաբանությունը բեջուրա համարելու պայմաններով հիմա էլ կակրոս վարչապետին գնացեք հարցրեք, ինքը հիմա տենց է համարում, թե ոչ։ Բայց կարծում եք փոխել է հարցը։ Վարչապետի հրաժարականից հետո իրավական փակուղի արդյոք ստեղծվում է, թե ոչ, որովհետև միջև հիմա քննարկվում է առաջին փուլում տեխնատություն, պետք է առաջադրի ելքխմբակցությունը, թե ոչ Նիկոլ Փաշինյանն ասած կեսօրին պարզ կլինի։ Դուք ինչ եք այս մասով, հա, ասել, որպես այսպես իրավական դիտ։ Շատ կարևոր հարց եք տալի, ամենայն անկեղծությամբ ասում, այսօրվա ամբողջ ընթացքում ամենակարևոր հարցը դուք տվեցիք, բայց դրան չեմ պատասխանի։ Ոչ, ոչ, երեխիկ ջան, ես ուզում եմ, որ համադրությունը չանցկացնեն։ Այս խնդիրը հետևյալում է, հարգելի Սիրանուշ, այլ հարց է, թե տարբեր ժամանակների իշխանություններն ու կառավարությունները ինչքանով են հաջողել, ինչքանով են ձախողել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստանի պատմության մեջ չի եղել և չի լինի այնպիսի կառավարություն, որը ուզենա, որ իր երկիրը գնա ձախողման։ Այլ հարց է, որ կառավարությունը փաստացիորեն կարող է կատարել որոշակի քայլեր, որոնք չլինեն այնչափ արդյունավետ, որը մենք ակնկալում ենք, կամ նաև որոշակի առումով վտանգների առաջացնեն։ Բայց որևէ կառավարություն, դա կլիներ Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունը, Քոչարյանի կառավարությունը, Սերժ Սարգսյանի կառավարությունը, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, վաղը չգիտեմ ում կառավարությունը կլինի, որևէ կառավարություն, ես բացառում եմ, որ երբևէ որևէ բանանի երկրի դեմ։ Այլ հարց է, հարգելի Սիրանուշ, որ բացասական էֆեկտներ բոլորի կառավարման ժամանակահատվածում էլ եղել է, բայց միաժամանակ ես վստահ եմ, դուք էլ եք համոզված, որ դա չի նշանակում, որ բոլորի մյուսների կառավարման
պրոցեսների մեջ չեն եղել դրական հիշարժան եւ անվտանգության տեսակետից եւ ընդհանրապես պետության հաջողության տեսակետից չեն եղել նման դրվագներ։ Սա է խնդիրը եւ ամբողջ պատմությունը հենց դրա մեջ է, որ կապ չունի ու կառավարությունն է։ Հարգելի Սիրանուշ, հիմա ինչ կառավարություն է դու որ լինի, դուք որպես լրագրող եւ դուք հարգելիներս որպես լրագրող առավելագույնս փորձելու եք ձեր լիազորությունները, ձեր մասնագիտական կարողությունները գործադրեք, չէ՞։ Առավելագույնս եւ լրագրության կանոններին համապատասխան օբյեկտիվ գործադրեք, չէ՞։ Հիմա մյուս մասնագետները եւս իրավաբանները, Նարեկ ջան, անկախ կառավարությունից, անկախ իշխանությունից առավելագույնը պետք է անեն այս երկրի բարօրության համար։ Տնտեսագետները առավելագույնը պետք է անեն այս երկրի բարօրության համար։ Մի պարզ կանոնից ելնելով կրկնվեմ, երբ որ կառավարությունը կապ չունի ու կառավարությունն է Սերժ Սարգսյանի կառավարությունն էր, Քոչարյանի, Նիկոլ Փաշինյանի, Վաղնել Պողոսյան Պետրոսի, որ կառավարությունը լինի, որ ձախողեց, բոլորս պրոբլեմ ենք ունենալու, խեք ուզում պրոբլեմ ունենանք։